Ֆինանսների նախարարության աշխատակազմի ֆինանսական վերահսկողության տեսության արած բացահայտումների արդյունքում գլխավոր դատախազությունում հարուցվել է քրեական գործ։ Միանգամից 51 տարածքային բաժիններում կատարված ստուգումները բացահայտել են, որ 2009-10 թվականների ընթացքում ահվանից հետո կենսաթոշակառուների գումարի վճարումը դադարեցնելու փոխարեն 475 մահացած մարդկանց անհիմն վճարումներ են կատարվել։ Գումարներ ստացել են ինչպես մահացած, այնպես էլ անհայտ անձինք։ Նման վճարումների պատճառը եղել նաև այն, որ կենսաթոշակի չափը սխալ է հաշվարկվել։ Ի դեպ նշենք, որ Հայաստանում գործող օրենքի համաձայն երկրից բացակայելու և 12 ամիս անընդմեջ կենսաթոշակ չստանալու դեպքում կենսաթոշակառուներին արվող վճարումները պետք է դադարեցվեն։